filme që që ka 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 peta? Jesi që kide na, mi që marë që ka? Menk për di ka atë një gjëra vërt, mi që verë, që stek e ka atë? Mi që menk me rësat një hasë. Qëtim? E shmarë të kuze e shtabë, kësi e shkuze me shtabë, të sim qanë pa pace, kur e shtabë e shmarë? Ha? Të do makë sim pace, kësim kuk marë shpete e shtabë. Վարճապետներ, նախագահներ, հետիք է մեր փողոքը, այնքան կանին կստեղ մինչը մերը սացի է, որ տեսնին որ լեննագանցին է թասիբունի, լեննագանցին է կայնազելի, թող չքշեն ինչը որ ուզենան քշեն, մուգնու կատուն է տարը, չէ, մուգու կատուն հեկյատ է, բայց մի մուգը նստել է ինչը միատմ ղեկավար սկան ժողովրդիկ չարտե Իսկ համի Արսեն ջան, տեսնենք պարոն Մարզբետը որ ճամփոպը դեստա, բացենք էստա։ Ահա, բացե, ճամփոպը։ Չէ, ինքը կրնամ ես կուզե էստա։ Լսի, լսի, պարոն Մարզբետ մեր էստա, ես է բուրդականն եմ ասել։ Է, չի կարելի ես բարելու։ Ճիշտ կսե։ Ճանապարհ։ Ես ինչ որն է բանեմ ասել, ես ճանապարհն ես թագում։ Շտաբօգտությունը որ Շտաբօգտությունը եկել է Արավոտնից երբաց շտաբօգտությունը եկել է։ Չենք Արավոտնից երբաց շտաբօգտությունը ասել։ Անցած ես բացել ես բարելու։ Ուրիշ բան չի կարասելու համեցիշկից է չէ մարդկանց է դու խոսում ես էլ չէ բացականը քաղաքական գործիչները ելույթը որ հայտան դուք ի՞նչ մարդ չի սա ժողովն է հայոյան կուտա ելույթով դից շատ սիրուն է Ինչը խոսալ չի դեմ, խոսա, երկայներ ինչը սեսքցել, խոսա.